հաջորդ է, դատարանները համատարած, եթե ոչ համատարած, առնվազն շատ հաճախ, գիրառում են գրավ և մարդկանց կալանքից ազատ են արձակում։ Եվ իմ իչայլոց ասե, ուզում եմ շատ պարզ լինել, ոտեմ այդպիսի մեկնաբանություններ էլ կա, որ ա, ուրեմը դուք մի կողմից բրնում եք, մենք, իպր բրնողը մենք ենք, չնած ոչ դեպքերում մենք ենք, մի կողմից բրնում եք, հետո ընդեղ պայմանավորվում եք, հետո բաց եք թողում։ Սա շատ կարևոր հարց է և շատ ծանր մեղադրանք։ Ես ուզում եմ ասել, ազնվոր է, չնայած գիտեմ, որ շատ էր դա թուլություն կհամարեն, բայց ես խոսքը դրա մասին չէ։ Ես որև է կերպ չեմ միջամտում դատական իշխանության գործերին։ Ոչ թե նրա համար, որ չեմ կարող, այլ որովհետև ես պարտավորվել եմ հանրության առաջ։